Հարգարժան պարոն Անֆիրաջան, հարգարժան պարոն Աբովյան, հարգարժան պատգամավորներ, սիրելի գործընկերներ, քաղաքացիներ, շնորհակալ եմ հրավերի համար, ուրախ եմ այստեղ գտնվելու համար, ողջունում եմ այս կարևոր թեմայով խորհրդարանական լսումների անցկացումը եւ նաեւ այս արդիականություն ունեցող հարցով հանրությանը իր կարծիքը արտահայտելու հնարավորություն ընձեռելը, հատկապես մասնագիտական շրջանակներին։ Ուզում եմ հատուկ նշել, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի իրավասությունը բանկերի եւ վարկային կազմակերպությունների հետ կապված սահմանափակ է։ Մարդու իրավունքների պաշտպանը չունի իրավասություն զբաղվելու կոնկրետ բողոքներով, բանկերի դեմ ուղղված հարցերով կամ վարկային կազմակերպությունների։ Բայց այդուհանդերձ մենք իրականացնում ենք որոշակի մոնիտորինգ եւ համակարգային առումով մարդու իրավունքների հետ կապված հարցեր լուծելու նպատակով նույնպես ծավալում ենք որոշակի աշխատանքներ, դրանք ես նաև կփորձեմ ներկայացնել իմ ելույթի ընթացքում։ Միանգամից նշեմ, որ 2020 թվականի հունվարի 1-ից մինչև սեպտեմբերի 23-ն ընկած ժամանակահատվածում մարդու իրավունքների պաշտպանը բանկերի կամ վարկային կազմակերպությունների կողմից քաղաքացիների ենթադրյալ իրավունքների ենթադրյալ խախտումների վերաբերյալ ստացել է ըստ խնդրի բնույթի 200 գրավոր եւ բանավոր դիմում բողոք 400 անձից։ Հայաստանում նոր կորոնավիրուսի վարակի տարածումը կանխարգելու նպատակով հայտարարված արտակարգ դրության ժամանակահատվածում առաջին պահից սկսած վիճակագրությունը վկայում է, որ ստացվել է ըստ խնդրի բնույթի 83 գրավոր եւ բանավոր բողոք ուղիղ հասցեագրած մարդու իրավունքների պաշտպանին 276 անձից։ Իհարկե ոլորտում խնդիրները տարբեր են, ես դրանց կանդրադառնամ հիմնարար համակարգային բնույթ ունեցող մի քանի հարցերի։ Նախ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ իրավունքների խախտումների, դրանց ոտնահարումների կամ այլ խնդրահարույց իրավիճակների պատճառ են դառնում ոչ պատշաճ իրազեկումները։ Խնդիրն այն է, որ նախ եւ առաջ, եթե օրինակ վերցնենք քաղաքացիների եւ բանկերի միջև կնքվող վարկային պայմանագրերը, ապա դրանք բարդ ձևակերպումներ ունեն, մեխանիկորեն քաղաքացիներն է ստորագրում են, դրանք այնքան խրթին են, որ փաստաբաններն անգամ մասնագիտական աչքով, երբ մեզ դիումները հասցեագրում ենք, միասին վերլուծում ենք, նաև որոշակի հարցեր են առաջ գալիս, իսկ նաև պրակտիկան ցույց է տալիս, որ բանկային համակարգում մեր կարծիքով անհրաժեշտ է ավելի ուժեղացնել իրազեկման այս գործընթացը կամ ավելի այսպես պարզեցնելով պայմանագրերի հետ կապված հարցերը, պարզապես գլխավոր հարցն այստեղ ես կարծում այն պետք է լինի, որ մեր քաղաքացիները կարդան այդ պայմանագրերը, ցավոք սրտի չեն կարդում, մեր ամեն դեպքում փորձը ցույց է տալիս, մեխանիկորեն ստորագրում են, օրինակ այդ մեխանիկական մոտեցման պատճառով հետագայում հայտնում են այնպիսի իրավիճակում, որ կարող է ասենք օրինակ հաշմանդամության թոշակի վրա ամբողջությամբ վարկը բռնագանձում տարածել, օրինակ ժամկետանց պարտավորության համար։ Սա, եթե վերցնում ենք օրինակ այս խնդիրները, ապա երբ ուսումնասիրում ենք, հասկանում ենք, որ ենթադրենք վարկային համապատասխան պայմանագրում բանկը դա նախատեսել էր, բայց քաղաքացին պարզապես չէր էլ կարդացել։ Հիմա ես ուզում եմ հանդրադառնալ իմ նշած հենց այդ բռնագանձումների թեմային։ Նախ լուրջ խնդիր է այսօր դատական քաշքշուկների մեջ քաղաքացու հայտնվելը։ Փորձը ցույց է տալիս, որ դա ժամկետանց տարբեր պարտավորությունների պարագայում, երբ օրինակ հարց է առաջանում քաղաքացուն հարկադրել կամ բռնագանձել որոշակի գումարներ, բնականաբար առաջին մարմինը, որ կա, դա դատարանն է։ Բայց սա շատ անարդյունավետ է այսօր դարձել, որովհետև քաղաքացիները ընկնում են ամիսներով, նույնիսկ կարող եմ ասել ավելի ժամանակով քաշքշուկների մեջ, որի արդյունքում տոկոսներն են ավելանում եւ այլն, եւ նաեւ ստացվում այնպիսի վիճակ, որ օրինակ գրավի առարկան, եթե բնակարանն է, քաղաքացին կարող է ընդհանրապես զրկվել այդ բնակարանից, որովհետև տոկոսագումարներն այնքան են մեծանում այդ ընթացքում, հլը եթե վերցնենք դատարանն էլ պատճառ չի ծանուցում, դատականիստերի ձգձգումներ են տեղի ունենում, միանգամից գալիս լրանում է բնակարանի գումարը եւ քաղաքացին կարող է պարզապես այդ դեպքում զրկվել բնակարանի գումարից։ Ես կարծում եմ այս դատական քաշքշուկների այս անթույլատրելի վիճակի գլխավոր պատճառներից մեկն այն է, որ չկա այլ ընտրանքային համապատասխան մարմին։ Իմ կարծիքով պետք է, մեր կարծիքով պետք է լինի օրինակ արբիտրաժային համալիազորություններով ոչտված համապատասխան մարմին, որը նախկինում ենթադրենք, որ գոյություն է ունեցել բանկային միության կազմում եւ մասնագիտական մոտեցումների սկզբունքով կարողանա վեճերի այլ ընտրանքային լուծում իրականացնել։ Իհարկե դատական պաշտպանությունը մշտապես պետք է պահպանվի, բայց միևնույն է, անհրաժեշտ է այլ ընտրանքային մարմին, որպեսի բեռնաթափվի, որպեսի մենք քաղաքացուն, այսպես ասած, դատանի դռները չհայտնվի քաղաքացին, այդ քաշքշուկների մեջ չհայտնվի։ Դրանից բացի ես կարծում եմ նաև
կարևոր նշանակություն կունենա վճարման կարգադրության ինստիտուտի հետ կապված հարցերի քննարկումները հասկանալու համար դրա արդյունավետությունը եւ պետք է ասեմ որ հատկապես ալենտրանքային մարմնի հետ կապված ես այս հարցը քննարկել եմ փոխվարչապետ պարոն Մհեր Գրիգորյանի հետ մենք այստեղ որոշակի պայմանավորվածություն ունենք համատեղ քննարկումների բայց բացառապես բնականաբար ունենալով հիմքում մասնագիտական մոտեցումները եւ քաղաքացու դիրքը չվաթարացնելու կարգավիճակը կամ պայմաններում մենք կարողանանք որոշակի լուծումներ տալ երկիրը կարողանա գնա այդ ճանապարով ուզում եմ նշել որ կենտրոնական բանկի հետ մենք նույնպես ունենք համագործակցություն հաստատված թեև կոնկրետ ողոքներով չեն կարողանում իրականացնել վարույթներ բայց համակարգային մոնիտորինգի արդյունքներով տեղեկությունների փոխանակում բնականաբար իրականացնում ենք Դրանից բացի երկրորդ եւս մեկ կարևոր հարց որ ուզում եմ արձանագրել մենք նոր կորոնավիրուսային համավարակով պայմանավորված արտակարգ դրության ժամանակահատվածում իհարկե ունեցել ենք նաև խնդիրներ կապված կամ բողոքներ օրինակ առանձին միջոցառումների հետ կապված իհարկե մենք այստեղ մշտապես իրականացել ենք վարույթներ եւ համատեղ նաև աշխատել ենք գործընկերների հետ բայց նաև խնդիր պրակտիկան ցույց է տալիս որ քաղաքացիները խնդիրների առաջ են նաև կանգնում նրա պատճառով որ իրենց համար չկա ընկալելի հստակ չափանիշներ օրինակ ինչ չափանիշով կարող է բանկը մերժել կամ ինչ չափանիշով կարող է բանկը չմերժել խոսքը վերաբերում է հենց քաղաքացու համար ընկալելի պարզ շարադրված չափանիշներին կանխատեսելիության մեր բողոքները ցույց են տալիս որ շատ անգամ հարցերը պայմանավորված են հենց այդ կանխատեսելիության բացակայությամբ Եվ իհարկե պետք է նշեմ, որ օրինակ այդպիսի հարցեր են առաջ եկել, ասենք ուսանողական վարկերի հետ կապված մի շարք դեպքերում։ Եվ նաև կարևոր է, որպեսզի ճիշտ լուծումները տրվեն հավասարակշռության առումով, օրինակ վարկային պատմությունների հետ կապված քաղաքացիների համար վրա հաստող հետևանքները։ Եվ այլն, եւ այդ առումով նույնպես իրազեկումները ոչ միայն ես նկատի ունեմ հանրային իրազեկումները, այլ զուտ գրագիտությունը այս ոլորտում չափազանց կարևոր է, եւ որ ամենակարևորն է դարձյալ ուզում եմ նշել, որ մեր քաղաքացիների համար այս խորհուրդը հորդորը, որպեսզի նրանք մշտապես ուսումնասիրեն այն փաստաթղթերը, որոնց ներքո նրանք ստորագրում են։ Օրինակ մենք խնդրահարույց իրավիճակներ ենք ունենում։ Բռնագանձում է տարածվում բանկի կողմից մարդու կենսաթոշակի վրա, հաշմանդամության կենսաթոշակի վրա, աշխատավարձի վրա։ Հարկադիր կատարման ծառայության դեպքում օրինակ այս դեպքում իրավիճակը այլ է, որովհետև օրինակ օրենսդրական սահմանափակումներ կան, որ ենթադրենք 30%-ից ավել չի կարող բռնագանձվել, օրինակ հաշմանդամության թոշակի վրա ընդհանրապես բռնագանձում չի կարող տարածվել։ Մենք այդպիսի մի քանի դեպք ենք ունեցել, երբ մեր ամեն դեպքում խորհրդատվությամբ ուղղորդմամբ բանկը խորհուրդ է տվել մեզ քաղաքացին որպեսի առանձին հաշվեհամար բացի, որպեսի թոշակը ստանա դրա վրա, որ ստիպված բռնագանձում չտարածվի, որտեղ այստեղ էլ չկան օրենսդրական սահմանափակումներ։ Երբ խորանում ենք քննի մեջ, հասկանում ենք, որ բանկը հաշվի առնելով այդ պայմանագրային ազատության սկզբունքը, ի սկզբանե դրել է պայմանագրի մեջ այդ հնարավորությունը, որ բռնագանձում կարող է տարածել, օրինակ, հաշմանդամության թոշակի վրա կամ կենսաթոշակի վրա, քաղաքացին չի նկատել եւ հայտնվել է այսպես կոչված այդ քննի առաջ։ Մենք իհարկե ունենում ենք այլ հարցեր եւս, օրինակ, մեզ բողոքները վկայում են, որ հիմնականում քաղաքացիները նաեւ բողոքում են խնդիրների առաջ են կանգնում նաեւ երաշխավորողների ինստիտուտի հետ կապված։ Եվ այստեղ նույնպես ըստեյության հարցեր են առաջանում, օրինակ, եթե երաշխավորության հետևանքով քաղաքացին ստանձնել է բանկի հանդեպ վարկային պարտավորություն, ապա հիմնական վարկառուի մահվան դեպքում պարտավորություններն ամբողջությամբ փոխանցում է երաշխավորին, որն է չկանխատեսված վարկային բեռի որի պատճառով էլ անձը չխախտեսված վարկային բեռի տակ կարող է հայտնվել եւ այլն։ Այսքանը հարգելի գործընկերներ, եւ ես ուզում եմ նորից նշել, որ բանկային համակարգի հետ կապված ամեն դեպքում ես կարծում եմ այս հարցը չափազանց զգայուն է, այս հարցը մեծ արդիականություն ունեցող հարց է եւ մարդու իրավունքների պաշտպանի իրավասության սահմաններում այդում ես լսեցի այստեղ որ կան նաեւ որոշակի օրենսդրական նախաձեռնություններ, իրավական ակտերում փոփոխություններ կատարելու, մենք բնականաբար պատրաստ ենք ներգրավել քննարկումներին հաշվի առնելով մարդու իրավունքների պաշտպանի փորձը եւ փորձել նաեւ նպաստել այդ իրավական ակտերի կատարելագործմանը, որպեսզի հետագայում նաև օրենսդրական խնդիրների պատճառով, ինչը իհարկե լինում է, քաղաքացիները չհայտնվեն ծուղակային իրավիճակներում, ինչպես որ նաև լինում է։